Ձայն հայրենիաց նախաձեռնությունը Գյումրիում է։ Պատերազմից հետո երկրում ստեղծված ծանր ու օրհասական վիճակից դուրս գալու գաղափարի շուրջ հավաքվել են մշակութային գործիչներ ու մտավորականներ։ Հանդիպելով վերջիններիս հետ շարժման նախաձեռնողները շեշտել են, առաջնային են համարում երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մտավորականները եւ մշակութային գործիչները, որոնք մտահոգ են երկրում տիրող իրավիճակի մասին։ Նրանք չեն կարող լռել։ Եվ անպայման պետք է իրենց ձայնը բարձրացնեն, փորձեն ստեղծել հասարակական կարծիք, տեղեկացնել, ինչ է տեղի ունենում մեր երկրում։ Փակեցին մեր ստեղծագործական աշխատանքի հնարավորությունները, մեզ, մեր ուսերին, մեր հոգու մեջ բարձեցին տասնյակ հազարավոր երիտասարդների խեղված ճակատագիրն ու սպանված կյանքը։ Ներկայ իշխանությունը պարտվել է ոչ միայն ռազմավարական, այլև դիվանագիտական, տնտեսական ու բազմաթիվ այլ հարթակներում, նշեց շարժմանը միացած Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Վերջինս հավելեց, եղած իրավիճակից դուրս գալու ելքը միասնական պայքարն է։ Քիչ բաժելու փոխարեն խրախուսում է իրականացվել, այսինքն երկու ենթադրության ենք մենք գալիս, կամ ասենք դու իրավիճակին չես տիրապետել ամբողջությամբ, խրախուսել ես այդ ամենը, կամ դա դու կատարել ես հատուկ, տիրապետելով իրավիճակին, հատուկ իրականացվել է, որպեսզի մենք ունենանք այս ամբողջ նահանջը, այս ամբողջ իրավիճակը։ Հանդիպման ընթացքում նշվեց նաև վտանգվածը երկրի ապագան։ Ես չեմ շարունակում դեռ զարմանալ, թե որտեղից մեր միջև սկանչալություն, ես ուզում եմ փոքր խոսել այն վախերի, որ 18 թվականից սկսված մեզ սկսեց պարակտել։ Եվ կրկին ասում եմ, այն չարության, այն ատելության, որը հիմք դրեց, սկիզբ դրեց պատերազմի և ցավոք մեր պարտության։ Ձայն հայրենիաց նախաձեռնության մասնակից գործիչները առաջ քաշեցին մեր երկրի զարգացման ու ամրացման իրենց տեսլականը՝ ամուր դիվանագիտություն, կրթական բարձր մակարդակ, զարգացող տնտեսություն։ Պետական կառավարման համակարգում կարող են հաջողությունների հասնել այն մարդիկ, ովքեր որ փորձառու են, ովքեր որ բոլոր աստիճանակարգերով անցել են եւ նաեւ կունենան հաջողություններ, ովքեր որ գիտեն ում հետ ինչպես աշխատել։ Մտավորականների ու մշակութային գործիչների ձայն հայրենիաց շարժումը մեկնարկել է նախորդ տարվա դեկտեմբերին։ Նախաձեռնության շուրջ են հավաքվել շուրջ 300-ից ավելի մշակութային գործիչներ, այդ թվում արվեստագետներ, դասախոսներ, մտավորականներ։ Տիգրանուի Կուրղինյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։